Անուն հոր եւ որդվո եւ օգուին Սրբո, ամեն։ Ով դեր թրոշմե հոգիս մեջ քու երգյուղըդ, որպեսի մաքրությամբ եւ արդարությամբ ապրիմ, միշտ քեզ ունենալով մտքիս մեջ, իմ գամքս հոժար թարծուր փարիին եւ քու գամքիդ, թուն ուղե իմ խոսքերս, որպեսի միշտ վայելու չընդրեմ, իմ դգար անցս մի մատներ այս աշխարի փորձանքներուն ու դակնապներուն, որպեսի չլավոր շեղիմ քու խոսքետ եւ փարի շավիղեն, ամեն։ Փարի լույս, փարի արևոտ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, գողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոս եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցած Եղբայրության հոգևոր ամբիոնին անուններովը։ Եվ փառք ուտանք այս արավոտյան համար, թո ազո շնորհքով եւ ողորմությամբ խաղաղությամբ շարունակենք օրը իր հովանավորությամբ եւ առաջնորդությամբ, եւ փորձենք իր գամքի մեջ մնալ եւ իր գամքը կատարել, հայայությունը, անեծքը, փառկությունը մեր շրտներեն հրացնենք եւ աղոտկով սկսենք մեր օրը, սիրելիներ։ Այսօր միդենտեցեմ հետևյալ խորակրով հատվածը. Կերատասել աստծո գամքին գադարումը, ով դեր որ սիր ինձի, կու երգիրըդ ու կու հայրենիկը տարցիր, ու կեզի պարիկ ընեմ։ Ձնընտոց 32:9, սիր ինձի, Հագոբ իր ազատ գամքով չեր հերացած միջակետկեն, Աստված ինք պատվիրած էր անոր թարնալ իր հայրերուն երգիրը, Ձնընտոց 31:3, եւ Հագոբ հնազանդած էր, Աստծո մարդը Աստծո գամքին հնազանդող մարդն է, գարելի չի Աստծո մարդը ըլլալը, ըլլալ առանց Աստծո գամքը կկատարելու։ Մենք կկատարենք Աստծո գամքը, եթե չենք կատարեր, ինչու համար չենք կատարեր։ Քանի մեր գամքը կուզենք կատարել, մեր նմանին գամքը կուզենք կատարել, մեր գործը չգործընցնելու համար, մեր գործադիրոջ գամքը կուզենք կատարել, մեր շահին չվնասելու համար, մեր գործընկերոջ գամքը կուզենք կատարել, հարուստի մհաճությունը շահելու համար, անոր գամքը կուզենք կատարել, գարժե ստեղծվածին սրդի փափակը կատարելու համար, գոդրել սիրդը ստեղծիչին, անդոն անաբադական կհորդորե մեզ սելով, մի լքեր Աստծո գամքը մարդոց գամքը կատարելու համար, գարժե անդեսել գամքը արարիչին, մեր նման արարածիմը գամքը կատարելու համար, գրնանք բողոս արակյալին նման սել, Աստծո պետք է հնազանդիլ, քանթե մարդոց գործ կարակելոց 5:29։ Ուրեմն, որու գամքը պետք է կատարել, մեր, թե Աստծո մեր նմանին, թե ան նմանին։ Ուրեմն, այսօր պատկամ այն, որ Աստծո գամքը կատարենք, սիրելիներ, որ բարի է, որ կատարյալ է, որ մեր հաջողության և խաղաղության համար է, որև եթե Աստծո գամքը չկատարենք, անպայման պիտի կատարենք չարին գամքը, որն է անխաղաղ վիճակ, դրտմություն,
քաոսային վիճակ եւ անխաղաղ վիճակ։ Աղոթենք մեր բոլոր դարավոր հոգիներուն համար, հիվանդներուն համար, սերներ, ավստրալիայի մեջ գտնվող Ռիտա Քրոջ համար, որ քաղցկեղեկը դարաբի, Տինա Քրոջ քույրն է։ Աղոթենք Սիրան Քրոջ համար, Արուսիա Քրոջ համար, Խորեն եղբոր համար, Մերկոն Ջուլֆայանին համար, եւ բոլոր անոնց, որոնք գարիկ ունին մեր աղոթներուն սիրեներ, աղոթենք իրենց համար, որ Աստված համբերություն դա եւ իրենք ալ իրենց բնականոն կյանքը ապրելով ընդանեկան ուրախությունը ամփոխչանա։ Բարի եւ խաղ օր գմախտենք ձեր բոլորին սիրներ։